Դեկտեմբերի 2-ին Գարեգին II ծայրագույն պատրիարք եւ Ամենայն Հայոց կաթողիկոսի հայրապետական տնօրինությամբ կարգալույծ է հռչակվել Թալինի տարածքային հոգեւոր հովիվ Տեր Թադէ քահանա Թախմազյանը։ Տնօրինության համար հիմք է ծառայել Արագածոտնի թեմի վարչական խորհրդի զեկուցագիրը եւ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի պարգեւների շնորհման եւ կարգապահական հարցերի հանձնախմբի եզրակացությունը ստորեւ ներկայացված հիմնավորումներով առ այն, որ Տեր Թադէ քահանան վարկաբեկել է հայ եկեղեցին եւ եկեղեցականներին, այդ թվում հրապարակային զրպարտիչ հայտարարություն տարածելով։ Իրականացրել է հակաեկեղեցական գործողություններ՝ մասնակցելով կարգալույծ հռչակված անձի մեղքին։ Պատարագներին Ամենայն Հայոց կաթողիկոսի եւ թեմակալ առաջնորդի անունների յիշատակության հատվածը կամայականորեն զեղչել է, փաստացի ժխտելով նվիրապետական կարգը՝ իրեն դուրս դնելով եկեղեցուց եւ ըստ էության հարելով հերձվածողական շարժմանը, եկեղեցական իշխանության նկատմամբ դրսեւորել է անհնազանդություն։ Կարգալույծ եկեղեցականն այսուհետ կդասվի աշխարհականների շարքին՝ Արամայիս Թախմազյան ավազանի անունով։